Բարևձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, կալայի եթերում կարևորի մասինն է։ Տաղավարում այսօր մեր հյուրն է Արտակարգ և լիազոր դեսպան, 1992-98 թվականներին խորհրդարանի փոխնախագահ Արա Սահակյանը։ Բարևձեզ, պարոն Սահակյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Նա խոսենք կառավարության նիստից, Փաշինյանը խոսեց երասխի միջադեպից, երբ մենք կրկին զոհ ունեցանք, բայց այնուամենայնիվ եզրափակեց այսպես, որ խաղաղության պայմանագիր լինելու է մինչ օրս ձեռքբերված գրավոր փաստաթղթերի հիման վրա։ Որքան մենք սկսեցինք շատ խոսել խաղաղության մասին, այնքան մեր մաշկի վրա զգում ենք, որ այդ խաղաղությունը հեռու է մեզանից։ Մինչ այդ իհարկե պարտավոր ենք հասկանալ, թե ինչու է Ադրբեջանը այսպես վարվում։ Գիտեք, հիմա աշխարհում կան դա բազում ռեժիմներ, վարչակարգեր, չէ՞, ասում ենք բռնապետական վարչակարգեր, ավտորիտար, ժողովրդավարական, կիսաժողովրդավարական և այլն և այլն։ Հայաստանում տիրող վարչակարգը ես անվանում եմ պարտված վարչակարգ։ Իսկ Ադրբեջանում ի տարբերություն Հայաստանի պատասխանատուների կամ թիվը մեկ պատասխանատուի բնորոշման, որ ինքը հանդիպել է կիրթ և կառուցողական մարդու, ես համարում դա շովինիստական ռեժիմ է։ Եվ կտրել նրանց արտաքին քաղաքական խոսույթը ներքաղաքական խնդիրներից չի կարելի։ Այդ շովինիզմը հարկավոր է բռնապետական ընտանիքին կամ ընտանիքների սիմբիոզին, Ալիև-Փաշայև ընտանիքին, իրենց այդ կլանի, ուրեմն, հավերժ իշխանությունը պահպանելու համար։ Ամենալավ, այսպես ասած, ապաստանը այդպիսի ռեժիմների համար դա այսպես հայրենասիրությունն է։ Դու պարզ է, նրանք չան ասում իրեն ժողովրդին, որ իրենք շովինիստ են։ Իրենք ասում են, մենք հայրենասեր ենք, մենք սիրում ենք մեր հայրենիքը։ Իրականում ատելությունը հարևանի նկատմամբ, դա այնպես որևէ ազգի նկատմամբ, այդպես ագրեսիվ ատելությունը նրա նկատմամբ, տարածքային պահանջները, նկրտումները և այլն, ռազմական ճանապարհով խնդիրները հարևանի հետ, հարևանների հետ լուծող։ Այնուամենայնիվ պարարտող է վերարտադրվելու համար։ Այո, դա նրանց փրկությունն է։ Հիմա Ալիևը իր տղային իշխանությունը հանձնելու խնդիր է լուծում։ Այս պատերազմն էլ օգտագործեց և բազմիցս է ասել, որ ես, միայն ես կարողացա դա անել։ Չնայած այդտեղ պետք է շարունակեր, որ իմ հայրը չկարողացավ, բայց ես կարողացա, դա չի կարող ասել։ Ուրեմն, թե ինչ հարևան ունենք, բնորոշեցինք, եթե ինչ-որ այլ տեսակետ կլինի, ուշադիր կլսենք, կարծում եմ, եթե հակառակ տեսակետ, ասենք սորոսական խմբակը կարող է այլ տեսակետի։ Հիմա, որովհետև ես բնորոշում եմ շատ հարկավոր է ձեր հարցին պատասխանելու համար, հիմա դառնանք արդեն գլխավոր բուն հարցին, հիմա ի՞նչ է դա խաղաղության պայմանագիրը։ Երևի դուք էլ եք համաձայն, որ իրենք շտապեցնում են, մենք շտապելու կարծես տեղ չունենք։ Բայց շատ պարադոքսալ է, որ միջնորդները կամ մեզ բարեկամ ներկայացողները, ասենք նույն Եվրամիության ներկայացուցիչը Թիֆլիսում նստող էստոնացին, Միացյալ Նահանգների արտգործնախարարությունից է մշտապես դա ասվում, այդպես է նաև ֆրանսիական տեսակետը, ռուսական տեսակետը, բոլորը շտապեցնում են։ Կարծում եմ, որ բովանդակային Ալիևին չի հաջողվել, թե ինչ տեքստ պետք է լինի նրանց հետ համաձայնեցնել նշածս սուբյեկտների, բայց որ դա պետք է արագ լինի, դա նրան հաջողվել է անել։ Այսինքն նրան հաջողվել է խաբել իր ավակ գործընկերներին՝ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, եթե նայում ենք, այսինքն Մինսկի խմբին։ Ինքը աշխատում է առանձին Մինսկի խմբի հետ, Մինսկի խումբը չկա, բայց Մինսկի խումբը ներկայացնող երկներ։ Մեզ համար վտանգավոր է արագությունը, ավելորդ է, շտապողականությունը, մենք շտապելու ոչ մի տեղ չունենք, մենք ապրում ենք մեր երկրում, ունենք խնդիրներ, որոնք կլուծենք։ Եվ մենք երբեք էլ խաղաղության կամ հավերժական խաղաղության պայմանագրեր չեն կնքվել, եթե անգամ կնքվել են, դրանք
չեն հարգվել վաղնջական ժամանակներից բոլոր այդպիսի խաղաղության պայմանագրերը ժամկետով են կնքվել, ժամկետով, 2 տարով, 5 տարով, 10 տարով։ Ահա, հիմա ես կարծում եմ, որ դա որոգայթ է, խաղաղության պայմանագիր ասածը, որովհետև Ադրբեջանին այդ պայմանագիրը հարկավոր է մեկ բանի համար, որտեղ իր տարածքները արձանագրվեն Լեռնային Ղարաբաղը, Արցախը այդ կազմում։ Կարծես միայն դա չի ուզում։ Իսկ դուք ինչ եք կարծում, ուրիշ ինչ է ուզում։ Ալիևը բացահայտ ասում է, այնպես չէ, որ ինչ-որ բան թաքցնում է, ասաց հետևյալը, որ Հայաստանի համար 29,000 քառակուսի կիլոմետր տարածքում հանգիստ ապրելու պայմանը մեկն է, պետք է ընդունի մեր պայմանները, այո, և իրենց պայմաններով սահմանազատման աշխատանքներ կատարել։ Սա նշանակում է, որ և Փաշինյանն էլ ակնարկում է, որ աչք կա ակնհայտորեն նաև Հայաստանի սուվերեն տարածքի վրա։ Ահա, հիմա երբ որ խոսում ենք սահմանագծման, սահմանանշման, սահմանազատման այդ գործընթացի մասին, դա հանձնարարված է փող վարչապետներին, մեզնից Մհեր Գրիգորյանն է մասնակցում, Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան։ Այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, նաև տեխնիկական բնույթի, և պետք է հասկանալ, թե ինչ քարտեզով այդ սահմանազատումը արվում։ Օրինակ, իմ պատին կախված է 1932 թվականի քարտեզ, ես կարող եմ Ալիևին դա նվիրել, կամ ինքը կարող է խնդրել իրեն այստեղից կնվիրեն, որտեղ Բարխուդարելի ասկի պար այդ անկլավները չկան, և քարքին նույնպես չկա։ Եվ Կապանի մոտ եղած այդ աղիքը, որ իրենք հետագայում մտել են երկաթուղով, դա նույնպես չկա։ Այնպես որ Հայաստանի ստեղծելուց, Հայաստանի սովետաց կանացնելուց 8 տարի հետո, կամ լավ 10-12 տարի հետո ստեղծված այդ քարտեզը անդր ֆեդերացիայի կառավարության որոշմամբ և նրա հաստատմամբ չի պարունակում այդ բաները, և դա ավելի մեծ է մեր տարածքը։ Բայց ռուսների մասնակցության ամբողջ իմաստը ես հենց դրանում եմ տեսնում, ես դրանով եմ արդարացնում, որովհետև մենք խոսում ենք այն երկրում եղած վարչական շրջանների մասին, որի իրավահաջորդը Ռուսաստանն է, Ռուսաստանը պարտավորություն ունի այստեղ, նա խորհրդային միության իրավահաջորդն է, ինչպես նա ընդունեց միջուկային զենքը տնօրինելու խնդիրը, բանակը վերաբաշխելու, սպառազինությունը ծանրու թեթև իրենից անջատված, ինչպես նա ընդունեց ալմազի ֆոնդի, վալյուտային ֆոնդի կամ արտասահմանում խորհրդային միության սեփականության, հսկայական սեփականություններ կան, և բիզնես, և անշարժ գույք, չէ, և նաև պարտքեր կային, այս ամբողջը ինքը մինչև այսօր տնօրինում է և չի վերջացել։ Ահա, այն ժամանակ չէին կարծում, որ այսպիսի խնդիր կլինի, բայց վստահ եմ, որ կենտրոնական Ասիայում էլ ինչ-որ խնդիրներ կառուցանան, և այլն։ Ահա, ավելացել է Ռուսաստանի մի հոգս, նա պետք է իբրև խորհրդային միության իրավահաջորդ այս պրոցեսներում ներգրավված լինի և դնի սեղանին քարտեզներ։ Միութենական հանրապետությունները խորհրդային տարիներին քարտեզ տպելու իրավունք չունեին։ Ես աշխատում էի Հայկական Հանրագիտանում, մոտ 10 տարի աշխատել եմ, մեր բոլոր քարտեզները պատրաստվում էին, բայց ուղարկվում էին քարտեզագրման խորհրդային միության կոմիտե, որը կառավարությանն առընթեր շատ հեղինակավոր մարմին էր, այսինքն Հայաստանում չէր կարող քարտեզ գծվել, նույնքերպ և Ադրբեջանում, բոլոր քարտեզները, որոնք կարող են դրվել և համեմատվել, դրանք Մոսկվայում են հաստատվել։ Դա նաև խաղաթուղթ է այսօր Մոսկվայի ձեռքում, չէ՞, որ մեկ անգամ չէ, որ Մոսկվայում նշել են, որ քարտեզները մեզ մոտ են, պիտի նստենք և մեր ունեցած քարտեզների հիման վրա կատարենք սահմանագծում և սահմանազատում։ Հիմա այդ խաղաթուղթը Մոսկվայի, լավ, Կրեմլի համար ինչ բացական բան կարող է ունենալ, ասենք, ինչ բացական հետևանքներ կարող է բերել այս կարգավորմանը։ Ես չեմ մտածում, որ երբ որ նայում ենք Լավրովի ասուլիսը, իր
Հոսույթի իհարկե այնտեղ բաներ կան ինձ համար անընդունելու, անընդունելի։ Վերջին ասուլիսի շեշտադրումները տարբեր էին նախորդ հոսույթից։ Այո, էապես։ Բայց քարտեզը մնում է քարտեզ, գիտեք, դա փաստաթուղթ է։ Քանի որ խոսեցինք Լավրովի ասուլիսի մասին, ինչու փոխվեցին շեշտադրումները, շատ բան փոխվեց, եթե նախկինում խոսում էին Արցախյան հարցը սառեցնելու մասին, հիմա Լավրովը այլ բանի մասին խոսեց, երբ խոսեց կարգավիճակի մասին, նա համեմատություն արեց Կոսովոյի, Դոնբասի միջև համեմատական տարավ, որոշակի առումով այսպես նկատելի էր, որ բան փոխվեց, հայ-ռուսական հարաբերությունների, լարված հարաբերությունների ազդեցություններ, թե այնուամենայնիվ Մոսկվան հասկացավ, որ իր նշածները այնպես չէ, որ Ադրբեջանը հենց այնպես կընդունի ու Ադրբեջանի դիմակայությանն էլ է հանդիպում, դրա համար ինքը նաև փոխում է այսպես։ Ես կարծում եմ, որ պետք է մենք հիմնականում խոսենք մեր անելիքի մասին և մեր դիրքորոշումների մասին, մեր վարքագծի մասին։ Կարելի է այդ հանդիպումը մեր արտգործ նախարարի Մոսկվայում եղած այցը և այդ ամբողջը համարել, այսպես լավ թուրքերեն բարձ օգտագործեմ, կամ Գյումրվա բարբարով չասեմ, բարիշելու, բայց հաշտության, հաշտվելու սառնությունը, այս միասնակ, այո, այդ սառույցը, խորթության սառույցը կոտրելու քայլ էր, և բնականաբար այդ հետքերը կային։ Ես չեմ, այսպես ասած, հիացած չեմ Լավրովի ընդհանրապես մոտեցումից, բայց դա իրողություն է։ Ուրեմն երկու անգամանք, չէ, դուք առանձնացրեցիք, առաջինը, թե ինչու նա հրաժարվեց կարգավիճակի հետազոտումից և խոսեց արդեն ներկայումս, արագացնելու, պայմանագիր կնքելու և այլ, որովհետև մենք ինքներս չընդունեցինք, պատասխանում եմ արդեն, որովհետև մենք, մեր իշխանությունը, մեր գործադիրի ղեկավարը չընդունեց կարգավիճակը հետաձգելու ռուսական առաջարկը, մենք չընդունեցինք դա։ Եվ այստեղ գալիս է հիմա գյումրեցիների բառապաշարին չդիմենք, բայց ռուսականին դիմենք, թարգմանեք ձեր մտքում իր խոսքերը, մենք խոսում ենք հիմա, ինչ ամենաշատ ինձ է պետք, եթե չեք ուզում, չեք ուզում, а что мне больше надо, դուք չեք ուզում, եղավ, դրեցինք կողք այս առաջարկը, ուրեմն քննարկում ենք այն, որ պետք է պայմանագիրը կնքվի արագ, և դու էլ գնացել ես Պրագա և քո արևմտյան կուրատորների ներկայությամբ ստորագրել ես Պրագայի հայտարարությունը, որտեղ Արցախը ճանաչել ես Ադրբեջանի կազմում։ Իրականում դա այդպես է, թե ոչ։ Չէ, որ բերեք մյուս հարցն էլ նայենք, արդյոք Ադրբեջանը կհամաձայներ այդ տարբերակին։ Հայկական կողմ ընդվորում և կամ էր խաղում, ասում էր, հա, մենք կողմ ենք ռուսական տարբերակին, դե ոչ դուք այդպես եք ասում, դուք պնդեք, դուք կարող եք արդյոք, այսինքն այդ բեր պատասխանատվությունը դնում է ռուսական կողմի վրա, ասում էր, ձեր առաջարկը այսպես անցկացրեք Ադրբեջանի մոտ, եթե կարող եք, մենք համաձայն ենք։ Եվ դուք դա համարում եք բանակցություններում, այն է ինչ կա, այն է ինչ կա, դեֆակտո։ Երբ մեր զրույցի սկզբում ես Հայաստանի Վարշախումբը հաստատված իշխանություն անվանեցի պարտված, ես բերում էի մինչև ձեր ասած կետը, ահա այդ պարտվածի հոգեբանությունն է, ես չեմ կարող անել, կարող ես դու արա, թեև փրկողակ կա, փրկողակը հետևյալն է, որ դեռ 88 թվականի և նույնիսկ 1923 թվականին Արցախյան խնդիրը ինքնորոշման խնդիր է և երկու հարևան պետություններ ճանաչելով միմյանց սահմանները, մենք դրանով չենք հրաժարվում Արցախին օգնելու, օժանդակելու, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը պաշտպանելու մեր հանձնառությունից, մեր բարոյական իրավունքից, այդտեղ մեծ աշխատանքի տեղ կա։ Դա է պատճառը, որ պետք է այդպես ոգևորված, ես գիտեմ, որ հենց 20 թվականից նա փնտրում էր այդ բանը, Ալմաթայում ընդունված փաստաթղթերը, ընդ որում շատ սխալ
բան է կատարված, հղում է կատարված, այնտեղ գլխավոր փաստաթուղթը այդ հռչակագիրը չի, այնտեղ ընդունվել է այլ փաստաթուղթ, համաձայնության, ուրեմն արձանագրություն, որին մեր խորհրդարանը առարկություններ է արել 1992 թվականի մարտին, ես էլ ուրեմն այդ խորհրդանի անդամ է եւ մեծ վեճ եղավ ու բոլոր առարկությունները մեր վերաբերում էին հենց նրան, որ լավ, վարչական սահմանները սահմաններ, բայց այնտեղ կա ինքնորոշման խնդիր, Արցախի ժողովուրդը ինքնորոշվել, այժմ եկ արդեն նրանք եւ հրճակել էին անկախություն, եւ հանրակրվել էին արել, եւ կար խորհրդային միության դեռ 1 տարի առաջ ընդամենը կամ ամիսներ, 3 ամիս առաջ, 2 ամիս առաջ կար խորհրդային միությունը, որի օրենքներով ուրեմն Արցախի ժողովուրդը օգտագործել էր իր իրավունքը, այսինքն պարզ է, չէ՞, մեծ աշխատանքներ կան։ Հիմա երբ որ դու այդ մեծ աշխատանքի ժամանակ պետությունները շտապում են, մանավանդ փոքր ռեսուրս ունեցող պետությունները, շատ բաներ աչքաթող են արվում։ Հետևաբար մենք շտապելու չունենք, այդ հսկայական թնջուկը պետք է բաժանել կտորների, շերտերին եւ քայլ առ քայլ գնալ դրանց լուծմանը։ Այստեղ մի բարոյական խնդիր կա։ Արցախի հարցի լուծումը դրված չի այս կամ որևէ մեկ իշխանության վրա, դա մի քանի իշխանությունների եւ մի քանի սերընդների վրա պետք է բաշխել։ Տպավորությունը, թե Փաշինյանը մեծահոգաբար ստանձնել է այդ դերակատարությունը, ինքը երբեմն ասում է, չէ, ես կգնամ այդ քայլին։ Խնդրում եմ, պետք չի, մի արեք այդ զոհողությունը, մի արեք, թախանձագին խնդրում եմ, մի արեք, որովհետեւ եթե նա անի այն, ինչ որ դուք հիշեցրեցիք հենց նոր, որ նա կվերցնի, կստանձնի այդ պատասխանատվությունը եւ կգնա այդ քայլին, թող այդպես չասի, եթե նա կստորագրի որևէ փաստաթուղթ, բոլորը, ամբողջ հասարակությունը դա շատ լավ հասկանում է, որ դա իր սրտի ուզածն է եւ ինքը ստորագրել է հենց իր ուզածը, պարտադրանքով ոչինչ չի կարելի ստորագրել, միջազգային իրավունքում էլ կա, պարտադրանքով ստորագրությունը առ ոչինչ է։ Հիմա սպառնալիքների տակ է Հայաստանը նույն պայմանագրի վերաբերյալ, ունենք Ադրբեջանի այս սպառնալիքը, որ եթե այս տարի չի լուծվում հարցը, էսկալացիայի ռազմական ճանապարհով ուժի լեզվով կլուծեմ, եւ արդեն մի քանի օր Փաշինյանը խոսում է ռազմական էսկալացիայի մտանգների մասին։ Այո, 2018 թվականի այս օրերից սկսած, ապրիլից, մենք սպառնալիքի տակ ենք, որովհետև Հայաստանի արտաքին քաղաքական ուղեգիծը կտրուկ շեղվեց, այդ շեղված ուղեգծի ներքին աջակցություն ապահովելու համար սկսվեց վարկաբեկվել սահմանադրական դատարանը, բանակը, բոլոր նախկին իշխանությունները, մեր 30-ամյա պատմությունը այլասերվեց, այս բոլորն արվեց այդ քաղաքական ուղեգծին սպասարկելու համար։ Հետևաբար, եկեք ընդունենք այսպես. Յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր հայաստանցի, ես նկատի ունեմ Հայաստանում ապրող բոլոր ազգերի ներկայացուցիչների նույնպես, պետք է հասկանա, որ այո, մենք ունենք խնդիր, այդ խնդիրը ունի լուծում, եւ մարդիկ պետք է ընտրեն այնպիսի իշխանություն, որ ամեն անգամ քայլ առ քայլ այդ դրա դետալները լուծելով մոտենանք վերջնական ինչ որ մի, այսպես ասենք, փող զիջման։ Պատմությունը չդատապարտենք, պատմությունը թողնենք, ինչպես ասում են, պատմաբաններին, բայց չմոռանալով այդ պատմությունը մեր մշակույթի, մեր մտածողության, մեր կենսակերպի, մեր փիլիսոփայության մեջ խոր արմատներ ունի։ Հիմա ինչքան էլ ասեն, որ ցեղասպանություն չի եղել, ես մինչև, ինչպես հայրս էր ասում, գերեզմանից միթիս խոտել բուսնի չեմ մոռանալու, ես տեսել եմ իմ պապուն, որ հայրենիք է կորցրել, կարս է կորցրել, իմ տատերին եմ տեսել, իմ պապերին, ես ուշին երիտասարդ եմ եղել դեռ մանկուց էլ, ես տեսել եմ այդ սերնդին, այդ ցավը տեսել եմ, կարդացել եմ, դա չի, ճիշտ է,
al ամեն մի հաջորդ սերնդի համար դա ավելի թույլ զգացողություններ է առաջացնում, բայց փաստը չենք կարող մերժել։ Այնպես որ, այո, հիմա էլ մեր պատմությունը մեզ հետապնդելու է հայ-ադրբեջանական, ստեղության հայ-թուրքական, բայց այս ճակատում կարգավորման պայով պետք է իմաստություն ունենալ, խելք ունենալ, պատրաստված լինել, շարունակ ընտրել անվտանգության ճիշտ համակարգեր, ունեցածի վրա խաչ չքաշել, ապալ-թափալ չվազել չեղացի հետևից, ունեցածը գուրգուրել, պահպանել, լեզու գտնել, բա մենք ո՞նց ենք ապրում, մենք բոլորս այդպես ենք ապրում, մեր կյանքը կոմպրոմիս է ամեն քայլափոխին, պետությունների կյանքը առավել ևս, ուրեմն պետք է գնալ այդ խնդիրները լուծելու ճանապարհով, այո, սպառնալիքներ կան, ավելի մեծ սպառնալիք կա, բայց այն սպառնալիքը մի չտեսնենք ինչով է ավարտում, այդ մեծ պատերազմի ժամանակ մենք դնենք այստեղ հարցեր կարգավորենք, ոչ։ Ձեր կարծիքով Հայաստանը շտապում է։ Ոչ, Ադրբեջանն է շտապում։ Եվ մենք չպետք է դրան տրվենք, մենք պետք է մեր դաշնակիցներին, եւ Ռուսաստանին, եւ Միացյալ Նահանգներին, եւ Ֆրանսիային, կարծես թե դրանք են, Եվրամիության ամբողջական, այնտեղ մի անթերաշ մարդ կար գնում գալիս էր, դրանց բոլորին պետք է բացատրել, որ մենք շտապելու ռեսուրս չունենք, եւ հասարակությունը չի ընդունում դա, եկեք այս խնդիրը այս վիճակում թողնենք, այսպես սառեցնենք, հետաձգենք, միայն լուծենք անվտանգության հարցերը, միմյանց վրա չկրակելու հարցերը եւ շարունակենք դիվանագիտությունը։ Աշխարհը չի կարող զսպել Ադրբեջանին, մենք տեսնում ենք, չէ, արդեն 100 օրից ավել ճանապարհը փակ է, բազմաթիվ հայտարարություններ կան, օրինակ Բլինքենը խոսեց Ալիևի հետ, երասխում մենք զոհ ունեցանք, այսինքն որևէ կեր, որևէ զսպող մեխանիզմ այլևս չի աշխատում։ Ախալիվ խաղաղության պայմանագիրն էլ այդ հարցը չի լուծելու, սիրելիս, խաղաղության պայմանագիրն էլ չի լուծելու, դուք ապացուցեցիք, որ որևէ թուղթ չի լուծել, մենք պետք է ռեալ մեխանիզմներ գտնենք, ինքը ասում է, որ միջազգային մեխանիզմներ, դրա տարրերից մեկը դիտորդներն են, մյուսը ի վերջո ահա այդ դատական, ի վերջո գոյություն ունի միավորված ազգերի կազմակերպություն կամ անվտանգության խորհուրդ, ուրեմն հարցը պետք է տեղափոխել այնտեղ, ուրեմն պետք է վերարծարծել Մինսկի խմբի խնդիրը, գուցե այն պետք է ուրեմն, գուցե սպասենք պատերազմը եւ Ռուսաստանի ու արևմուտքի ճշնամության վերացումը բերի նրան, որ մենք նրանք հայ-ադրբեջանական այս կնճիռների Արցախի ինքնորոշման հարցի համար նորից վերադառնանք։ Մենք ունենք այդ ռեսուրսը, սա էլ հասկանանք, Ադրբեջանը շտապում է, մենք ունենք այդ բավարար ռեսուրս, եւ արդյոք կիրառում ենք, թե ոչ, ինչով ենք զբաղված հիմա։ Ունենք եւ չենք կիրառում, իրար միս ուտելով ենք զբաղված, գնում են մարդկանց տներն են մտնում, բանկում եղած լուսանկարները հրապարակում են անամոթաբար, պայքարում են հարստության դեմ, հարստության դեմ պետք չի պայքարել, դուք պայքարեք աղքատության դեմ, մի թշնամացեք մարդկանց, հարցնում եք ռեսուրս ունենք, իհարկե, ազգային միասնությունը վերականգնելը, սև ու սպիտակը վերացնելը, հին ու նորը վերացնելը, ով մի բան խոսում է, թութակի պես ասում են կոռուպցիա, թալան եւ այլն։ Ինձ համար անհասկանալի է թալան, գիտեք բառը, ես չգիտեմ ինչ է թալանը, ես գիտեմ, որ այն ժամանակ, երբ միջազգային իրավունք չկար, այո, բանակներում օրինականացված էր պարտվածի գույքը յուրացնելը, թալանելը, ավարարությունը, կարող է եղել է գողության դեպքեր, խնդրեմ դիմեք, կարող է եղել է պետական գույքի ոչ նպատակային օգտագործում, գուցե եղել է եւ վստահ եմ եղել է, կարելի ասել, պետական պաշտոնի չարաշահում կամ իշահ, սեփական շահի օգտագործում, այս ամեն ինչը կա եղել է, բայց չգիտես ինչու միայն Հայաստանում որոշեցին այս ինչ որ ինչ ծակման, ապօրինի ծակման, ապօրինի ծակման կուրնական ընդունել, հատուկ դատարան ստեղծել, այս արդեն ժամանակը կգա, արդեն հատուկ դահիճների ինստիտուտ կստեղծեն, չէ՞, սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է պարակտել հասարակությունը, հենց նոր ես գալիս էի ձեր տաղավար,
Երևանի ամենահարուստ թաղամասերից մեկը, Այգեձոր, բարձրացեք նոր քարաշ, հարուստների թաղամաս, Սիլաչիում, հարուստ մարդու, տներ կան, անցնում ենք Արեշ, Հոլիվուդը, ի՞նչ վատ է, ի՞նչ վատ է, ինչպես նաև Մանումենտ, Հայաստան ունեցել է 15-16 վարչապետ, այդ ո՞նց որոշեցիք նրանցից հենց Հովիկ Աբրահամյանին ընտրել, նրանից առաջել են եղել վարչապետեր, կարծես թե ոչ ոք չի սրբադասվել, չէ, եւ նրանից հետո էլ են եղել վարչապետներ ու կան, այդ ինչպես ընտրեցիք, ի՞նչ սկզբունքով, ի՞նչ սկզբունքով, այս սա է վատը, պետք է դադարեցնել մարդկանց վարկաբեկելու, անպատվելու, արժանապատվությունը վերած, ուրեմն նվաստացնելու փորձերը, դրանք սին փորձեր են, ամեն մարդու արժանապատվությունը իր մեջ է, իր վարկագծով է որոշվում, իր ճակատը, մարդ ինքն է որոշում, իր ճակատը պարզ է, թե պարզ չէ, եւ հասարակությունը պետք է մոբիլիզացնել, ուրեմն մեզ հարկավոր է այլ բյուջե, այլ կյանք, այլ խոսույթ, հայտնվել ենք այս վիճակում, շրջապատված ենք, ուրեմն ապրենք շրջապատված ամրոցի կանոններով։ Խոսույթից խոսեցիք, թե ժամանակը սպառվել է, բայց այնուամենայնիվ հարցնեմ, այս խոսույթում այսօր Արցախը բացակայում է։ Դե գոնե մենք շատ խոսեցինք պայմանագրի մասին, խոսեցինք, այդ խաղաղության պայմանագիրը ենթադրելու է, որ մենք հրաժարվելու ենք Արցախից, սա։ Չենք հրաժարվել։ Ահա, ու այդ հանրային տրամադրություններում Արցախի մասին ճանապարհը փակ է 100 օրից ավել, մեր հայրենակիցները այնտեղ անասելի պայմաններում են ապրում, բայց այդ մտահոգությունը հանրության շրջան, այստեղ Երևանի կենտրոնում կարծես չի զգացվում, ինչու է այդպես։ Պատերազմի ժամանակ էլ չի զգացվում, 44 օրյա պատերազմի ժամանակ ես դուրս էի գալիս, քաղաքում շրջում էի, իմ հարազատները ռազմաճակատում էին, ամեն օր միջինը 100 զոհում էինք, իսկ վերջին մի 15-20 օրում ավելի շատ, երբ որ արդեն մարտերը Շուշին մոտեցան, կրկնապատկվեցին այդ զոհերը, սրճարանները լցված էին այդ տարեվի, ընդ որում երիտասարդներով, ոչ թե իմ տարիքի մարդկանցով, Արցախով ամփոփենք, չնայած Արցախով մենք պետք է վերածնվենք, պարզապես մեր զրույցի այս վերջին թեման, ինքը շատ բարդ խնդիր է, դու գիտեք, որ ես այն իշխանության ներկայացուցիչ եմ, որ 1998 թվականին մեր առջև դրվեց խնդիր, որ ձեր ցանկացած լուծումը մեզ համար ընդունելի չէ, եւ մենք իշխանությունը զիջեցինք մեր ընկերներին, այն թևին մեր իշխանության, որը կարծում էր, որ կարելի է բանակցել եւ ինչ որ արդյունքի հասնել, եւ 20 տարի բանակցությունները գնում էին, հենց դա ցույց տվեց, որ Արցախի խնդիրը զուտ իշխանական խնդիր չէ, իշխանության ֆունկցիայից դուրս է, դրանից վեր է, իրենք շատ են ապականել այդ համազգային, վերազգային բարերը, բայց դա համազգային խնդիր է, դա մի կառավարության լուծելիք խնդիր չէ, պետք է զգույշ լինել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսքան եմ, հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասինն էր, տաղավարում այսօր մեր հյուրն արտակարգ և լիազոր դեսպան, 1992-98 թվականներին մեր խորհրդարանի փոխնախագահ Արա Սահակյանը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։